Առողջ հոգեկան աշխարհն օգնում է, առողջ պահել նաև մարմինը։ Անհրաժեշտ է կարողանալ վերահսկել սեփական զգացմունքները, հույզերը, մտքերն ու վարքը, ինչի շնորհիվ կյանքում շատ խնդիրներ հեշտությամբ կլուծվեն։ Մենք օգնենք ձեզ հաղթահարել ստրեսը, դեպրեսիան և այն բացասական զգացմունքները, որ խանգարում են ձեզ հաջողության հասնելու կյանքում։ Զանգահարեք մեզ 800-854-7771 և պահանջեք հայախոս աշխատակից։ Բարև ձեզ, հարգելի հեռուստադիտողներ, ARTN շանթ հեռուստաընկերության եթերում Հայացգ դեպի Ներս հաղորդաշարն է։ Երեք հոգեբանների հետ զրուցում ենք, թե ինչպես կարելի է և պետք է կառուցել առողջ և էֆեկտիվ կամ արդյունավետ հաղորդակցություն։ Այսօր շարունակելու ենք դիտարկելով խնդիրը հայ ընտանիքներում։ Կրկին մեր տաղավարում են դոկտոր Աննա Յարալյանը և ֆսիխոթերապիստ Ավո Սուլթանյանը։ Ինչպե՞ս եք։ Մերսի։ Առաջին հարցս լինելու է այն, թե դեռահասների հետ ինչպես պետք է ծնողները շփվեն առողջ հաղորդակցություն կառուցելով հանդերձ։ Այդ թինեյջերները ինչ խնդիրներ կարող են առաջ բերել ծնողների համար և որն է առողջ հաղորդակցության մոդելը։ Դեռահաս տարիքը շատ դժվար տարիք է, թե աղջիկների համար, թե տղաների համար, և մի տարիք է, որ պետք է ծնողները շատ ժամանակ անցկացնեն իրենց երեխի հետ։ Մատ ամենակարևոր բանը ծնողը կարող է անի իր երեխի համար է, որ բավականի ժամ անցկացնի։ Որոշ չափով ես նկատել եմ մեր հայկական ընտանիքի ուշադրությունը պատած երեխեքից հեռանում է և ավելի շատ էթալ գալու մասին է և բարեկամներին տեսնել, հյուրասիրություններ ունենալ, որտեվ շատ ճոխ ժողովուրդ ենք, սիրում ենք տես բաներ, բայց շատ կարևոր է, որ ուշադրություն դնենք երեխեքի վրա, մանավան դեռահաս երիտասարդների վրա։ Պետք է իմանանք, որ մեր երեխեքը ինչ հաբիներ են սիրում, ինչ է իրանց հետաքրքրացնում, որտև եթե իմանում ես ձեր դեռահաս երեխի հետաքրքրությունը ինչ է, կարող ես իրան քաջալերես, որ գնակ իրար հետ ձուկի, իրար հետ գնակ ֆուտբոլի, տարբեր այդպես ակտիվիտիներ անեք իրար հետ։ Ես իմ պրակտիկայում լսում եմ դեռահաս տղաներից, մանավանդ, որ պատած զգանգատվում են ինձի, որ ասում են իմ ծնողները իմ հետ սիրուն չեն խոսում, իրանց ասում են կանչում են պատահած, անասուն, հաճածականներն այո բառեր են օգտվում, որ սիրուն չի, և եթե իրանք տենց են իրանց երեխի հետ խոսում, ծնողը ինչ կարող սպասի իր երեխից, որ իրան ինձ հարգի։ Սա հարգանքը շատ կարևոր է, կարևոր է, որ երեխի հետ խոսած, որ ինք, եթե տեսնում եք որևէ օր ձեր երեխեն ուրախ չի, իրան կան չի, խոսա, ինչն է անհանգստացնում, նկատել եմ ես վերջի քանի օրերը, դու շատ ուրախ չես, ինչն է քեզ անհանգստացնում։ Իր privacy-ները պետք է ունենան ծնողները, պատահած ասամ իմ client-ները ինձ ասում են, teenage client-ները ասում են, որ գնում ենք մեր սենակը, որ որոշ չափով մի քիչ մենակ ելենք, մի քիչ հեռանամ իմ ծնողներից, մանավանդ, որ դեռահաս տարիքներում ուզում ես քեզ բաժանես որոշ չափով քո ընտանիքից, սովորես լինել մենակ, պատահած ծնողներ իր տիրավունք չեն տալիս, որ շատ ժամ անցկացնեն իրանց սենակում, հասկանում են, ուզում են իրանց երեխի հետ ժամ անցկացնեն, բայց կարևորը, որ իրանց privacy տան։ Սահմանները պահեն։ Սահմանները պահեն, այդ շատ կարևոր բան է։ Երբ որ գալիս է խնդիրներին, ինչ-որ մի խնդիր, ասենք երեխան ունենում է, ասենք դպրոցում, շատ կարևոր է, որ ավելի ուշադրություն դարձնել դրականին, քան թե բացասականին, բացասական արար կամ բացասական գնահատական։ Օրինակ, երբ որ ասենք երեխան մաթեմատիկայից վատ գնահատական է ստանում, շատ կարևոր է, որ ծնողը արդեն որ խորթակցելու ժամանակ երեխայի հետ արդեն խոսում է այդ մասին, ուշադրություն դարձնի նրա դրական գնահատականներին, այսինքն անգլերենի մեջ կարող է նա A կամ B ստացած լինի, պատմության մեջ A կամ B կարող է ստացած լինի, ինչ after school activity-ներ, ասենք սպորտի մեջ, պարի մեջ, music, piano, ինչ եթե լավ է ասենք նվագում, այդ բոլորը առաջ ուշադրություն դարձեք և խոսելու ժամանակ ասեք դա, օրինակ բերեք դա և հետո խոսեցեք այդ վատ գնահատականի համար, ուրեմն անգլերենի մեջ լավ գնահատական է ստանում, պարի մեջ շատ լավ ես, գեղեցիկ ես պարում և այլն,
բայց որ մաթեմատիկային էր գալիս, ասենք C կամ D ստացար, գնահատական մի քիչ ցածր է, եւ հարցրեք նրան, թե ինչու, ինչ է կատարվում, արդյոք նրան օգնություն է պետք։ Շատ կարևոր է, որ հարցեր տալ եւ դրական հարցեր տալ, ուրեմն հարցեր կան, որ ավելի խորթակցությունը, հաղորդակցությունը փակում է եւ երեխային, մանավանդ teenage երեխան, որ ավելի sensitive է լինում, այնպես անում, որ նա ասենք չպատասխանի, հեռանա կամ defensive լինի, պատասխանի, հետ պատասխանի, շատ կարեւոր է, որ այնպեսի հարցեր տալ, որ նա ինքը իրեն, երեխան ինքը իրեն դեռահաս է, չզգա քննադատված կամ մեղադրված, եւ կարողանա բացատրի իր պրոբլեմների, թե ինչ է կատարվում։ Կարևոր է, որ չասել, ասենք, անցյալում դու այսպես չէիր, ինչ եղավ։ Կարող ենք ասել նրան, այս վերջերս զգում եմ, ինչ որ մի տարբեր բան է կատարվում հետդ, մի քիչ ավելի տխուր ես, մի քիչ ավելի ջղայն ես։ Ինչ է կատարվում, արդյոք մի բան է կատարվում դպրոցում, որտեղ ես ուզում եմ քեզ օգնել։ Շատ կարևոր է, որ ծնողը բացատրի թե երեխային, թե ինչու է նրան հարցեր տալիս, ինչու է նրան ուզում օգնի, որ նա հասկանա, որ իմ ծնողը, ասենք, իմ հետ է, իմ կողքին է, եւ ոչ թե կարող եմ ասել իմ թշնամին է կամ իմ վրա բարկացած է, այո։ Շատ կարևոր է, որ իշխանության պայքարի մեջ ծնողները չմտնեն, հասկանան, թե երեխան որտեղից է գալիս։ Կարևոր է, որ ծնողները մանավանդ որ դեռահաս ժամանակում երեխաները անցկացնում են, ասենք, ֆիզիկական փոփոխություններ, հորմոնային փոփոխություններ, բացատրեն երեխային, թե նրա հետ ինչ է կատարվում։ Մանավանդ մեր հայ ընտանիքների մեջ շատ անգամ այդ հաղորդակցությունը, երբ որ գալիս է ֆիզիկական փոփոխություններին, դեռահասների հետ, սեռական հարաբերություններին եւ romantic relationships, սիրական հարաբերություններին, շատ անգամ ծնողները չեն խոսում նրանց հետ։ Շատ կարևոր է ունենալ բաց եւ direct, ուղիղ հաղորդակցություն, առանց քննադատելու։ Ինչու? Որովհետեւ շատ անգամ եթե երեխան չկարողանա այդ ինֆորմացիան ծնողից լսել, նա դրսից, իր դրսի միջավայրից, իր ընկերներից պետք է լսի այդ ինֆորմացիան, եւ այդ ինֆորմացիան կարող է, որ ճիշտը չլինել։ Եթե որ դեռահաս երեխան սխալ վարկա ցույց տալիս, ծնողները կարող են նստեն իր այդ խոսան, բացադրեն, որ ինչու էս ընդունելի չի մեր ընտանիքում, էս վարկը ընդունելի չի, եւ իրար հետ որոշեն, եթե նորեն կրկնի այդ վարկը, այդ սխալ վարկը, ինչ պետք է լի հետևանքը։ Ես ծնողներին քաջալերում եմ, որ հարցրեն, օքեյ, եթե մյուս անգամ նույն գործը արար, ինչ պետք է պատահի, դու որոշի ինչ ես, ինչ պետք է պատահի, իրար հետ որոշեն, որ ինչ պետք է պատահի, եւ իրանք երեխաները իրանք շատ լավ են, ասում են, օքեյ, եթե մյուս անգամ ես նույն գործ արամ, weekend im game champ խաղալու։ So շատ լավա, որ իրանք էլ մասնակցեն իրանց դասյարակության մեջ, իրանց բացադրես, որ պատճառները ինչ հա, պատասխ ծնողները այնքան բիզի են, այնքան դժվար կյանք ունեն, որ մոռանում են, որ պետք է բացադրեն իրանց երեխեքին, ինչու պետք է իրանց վարկը փոխվի։ Եվ նմանապես շատ կարևոր է, որ տվյալ անձին ամեն կետով նայել, ամեն ձևով նայել, եւ ոչ թե մի ձևով։ Եվ ասենք, երբ որ ասենք problem-ը, խնդիրը ստացվում է, միանգամից ասենք react անել եւ բարկանալ այդ խնդրի մասին։ Շատ կարևոր է, որ նայել, թե հասկանալ, թե տարբեր ասենք reason-ներ, պատճառներ կան այդ խնդիրների մասին, եւ հասկանալ դա։ Ճիշտ կարծես, դա մի մեխանիզմ է, որ սեփական անձի կամ բնավորության մեջ պետք է մշակվի։ Այո։ Որովհետև առաջին հայացքից բոլորս մի տեսակ պորտկում ենք, բարկանում ենք։ Եվ պետք է մշակել քայլ առ քայլ, հենց ծնողը ինքը պետք է մշակի։ Փորձի այնպիսի մեխանիզմ մշակել, որ չբարկանա առաջին հայացքից, այլ փորձի ընկերոջ նման կամ ընկերուհու նման, եթե աղջիկ է, նստի եւ զրուցի։ Այո։ Ես ճիշտ եմ հասկանում, դուք նկատի ունեք հաղորդակցությունից պետք է ավլել եւ մի կողմ թափել բացասական մասը և վերցնել դրական հատիկը, որը հաճելի է լինելու քննարկելի եւ երեխայի համար եւ ծնողի համար։ Այո, եւ նմանապես բացելու է հաղորդակցությունը եւ երեխայի եւ ծնողի մեջ։ Այո, շատ ճիշտ ես ասում։ Եվ կապ է ստեղծելու։ Այո, այո։ Իսկ ինչ կասեք չափահասների մասին։ Այո, դեռահասները դեռևս սկզբնական, կարելի ասել, սաղմնային բնավորության առումով փուլում են գտնվում, դեռևս ձևավորման, պայքարի, երբեմն իրենք իրենց հետ, իսկ չափահասները
որոնք այս կամ այն կերպ արդեն ձևավորված են եւ երբեմն նույնիսկ պատասխանատվություն չեն կրում իրենց արածների նկատմամբ նման չափահասների հետ ծնողներ ինչպես պետք է վարվեն Վերջի քանի տարիները բավականի պրոբլեմ կա հայ ընտանիքների մեջ որ որոշ չափով էկոնոմին է որ դժվար է գործարել եւ երիտասարդները ոչ որ 27 28 30 տարեկան իրենց ծնողների հետ են ապրում եւ պետք է ծնողները եթե մի խնդիր ունեն իրանց չափահաս երիտասարդի հետ պետք է առաջի հերթին ծնողները իրար հետ խոսան այս հարցին պետք է նույն ձևի մոտենան այս հարցին պետք է մարդու կնիկ իրար հետ նստեն խոսան օքեյ մենք ինչ ենք ուզում իրար հետ պետք է հանդիպենք միտինգ ունենանք բայց դրանից առաջ որ իրար հետ միտինգ ունենանք մեր երիտասարդի հետ միտինգ ունենանք ինչ պետք է իրան ասեն պետք է մարդուկին նույն բանը ասեն եթե տարբեր մեկը ավելի խիստ է լի մեկը ավելի թույլ է լի երիտասարդը լուրջ չի վերցնի ասած ասածը անգլերեն ասած united front պետք է որոշումից հետո ծնողները որ որոշան ինչ անեն իրանց երիտասարդի հետ պետք է իրա հետ միտինգ ունենան շատ լուրջ այդ խոսան որ եւ իրան բացադրեն որ իրանց սпасելիքները ինչ է եւ իրան ժամանակ տան 3 ամիս 6 ամիս որ գործի մտնի եւ իրան կամաց սովորացնեն որ դու պետք է սկսես քո ծախսերդ քո բիլերդ վճարես ես client-ներ ունեմ որ ծնողը ինձ տեսնում է ունի երկու հատ չափահաս երիտասարդ տղերք իր տղաներից մատի 30 տարեկան է մեկը 25 տարեկան եւ երկուսն էլ բոլորովին իր ծնողին չեն օգնում պատահած ինչա պատահում որ շատ որ ջղայնանում են շատ են սպասում մի կետի ասնում ու դրանց ասում են դու պետք է տունից դուս ելես ես հակառակ եմ դրան տունից դուսանելը սխալ է իրան ավելի շատ իր այն բիլեր որ ծնողներն են վճարում չվճարեն օրինակի համար սելֆոնը չվճարեն ինձ է ուզում երիտասարդ այսօրվա կյանքի մեջ առանց սելֆոն ապրի պետք է այնպես վիճակ ստեղծեմ որ պարտավորված գնա գործ գտնի եթե դպրոց է գնում այդ երիտասարդը շատ տարբեր է եթե դու ունես երիտասարդ որ դպրոցական է մի քիչ ավելի շատ պետք է թեթև վերցնես այս հարցը բայց նրանք էլ որ երիտասարդները դպրոց են գնում որոշ չափով գործում են դպրոցականի համար մի քիչ տարբեր հարց է շատ կարևոր է ինչպես ավոն ասած իրենց պատասխանատվություն տան ծնողները որովհետև երեխաներն էլ դեռահասներն էլ չափահասներն էլ եթե անթադ նրանց տանք առանց ոչ մի պատասխանատվություն տալու նրանց նրանք կսկսեն պահանջել եւ կկարծեմ որ իրենց ծնողների դերն է միայն տալը նրանք պարտական են անթադ տալու երբ որ արդեն սկսում ենք չափ ու սահման դնել եւ responsibility տալ անգամ չափահասներին կարող է սկզբից նրանք դիմադրեն բարկանան անգամ ատենել ծնողին, բայց հետո որ արդեն իրենք այդ պարտականությունը, responsibility-ն իրենք իրենց վրա առնեն եւ մանավանդ սկսեն քիչ-քիչ ավելի հաջողակ լինել աշխատանքի մեջ, կրթության մեջ եւ անգամ բիլերը սկսեն տալ արդեն քիչ, իրենք կսկսեն իրենց կարևորը զգալ որպես անձ։ Եթե տեղափոխվենք ծնող զավակ հարաբերությունից կին ամուսին հարաբերության մեջ, հատկապես այն ընտանիքներում նախորդ զրույցի ընթացքում խոսել ենք, երբ տղամարդը դոմինանտ է, այսինքն հայրիշխանական ընտանիքներում, կինը եւս շատ մեծ դեր ունի, սակայն ինչպես կարող է արտահայտել իր զգացմունքները ազատ կերպով այդ հիերարխիկ ընտանիքում։ Մի ընտանիք, որտեղ միապետը կամ թագավորը հայրն է եւ մյուսները պետք է ենթարկվեն նրա կամքին անխոս կերպով։ Շատ կարեւոր է, որ կինը տան մայրը ունենա իր ձայնը տան մեջ։ Եվ անի որոշումները եւ ընկերանա իր ամուսնուն տան կարեւոր որոշումների մեջ։ Երբ որ կինը, ասենք, ձայն չի ունենում տանը, նա ինքը իրեն, ասենք, չսիրված է զգում շատ անգամ, արհամարված, անհարգված է զգում, ինքը զգում է, թե նա կարեւոր չի։ Սա եթե օգնենք եւ տանք իրենց այդ opportunity-ին հնարավորությունը, որ նրանք կարողանան որոշումներ անել տան մեջ, ամենակարևոր բանը այն է, որ նրանք որպես անձ, որպես կին, որպես մայր կարևոր կզգան։ Տղամարդիկ, ասենք, հայրիշխանության ընտանիքներում
շատ անգամ կարող է իրենք իրենց կնոջ հետ չխորթակցեն, այլ խորթակցեն տուն առնելու ժամանակ իրենց եղբոր հետ, իրենց ընկերների հետ կամ իրենց հայրիկի հետ։ Այո, ինչ կլինի, որ կնոջը տանք այդ որոշումը, եթե նա իր կիսվի իր կնոջ հետ և խոսա իր կնոջ հետ, թե ասենք որտեղ պետք է տուն առնել, տունը ինչ գին պետք է ունենա։ Կարող է, որ կինը ունենա good ideas, այսինքն լավ մտքեր, և ճիշտ պատասխաններ տա, և այդպիսով կարող է ֆինանսապես օգնի ընտանիքին։ Երբ որ նրան տալիս ենք այդ որոշումը, այդ հարգանքը, կինը ավելի ինք իրեն սիրված է զգում, հարգված է զգում, չի կարծում, որ պետք է նրան, որ նա ընտանիքից դուրս գա, որ այդ սերը, հարգանքը ստանա։ Եվ նմանապես ավելի ունենում է ավելի մոտիկ և կայուն և սիրելի հարաբերություններ իր ընտանիքի բոլոր անդամների հետ, նմանապես իր ամուսնու հետ։ Ինձ միշտ զարմացրել է որպես կին այդ հանգամանքը, անկեղծ ասած, չնայած դա կա որպես փաստ, որ տղամարդիկ այո, որպես այդպիսին միշտ փորձում են կիսվել ընկերների, բարեկամների հետ, բայց ոչ կնոջ հետ։ Չէ՞ որ կնոջ հետ է կիսելու այն բնակարանը, որտեղ պատրաստվում է առնել։ Քանի որ մենք բնակարանի մասին խոսեցինք, օրինակը բերվեց, ես նույն օրինակը պարզապես փորձում եմ շարունակել։ Եթե ես եմ ապրելու այդ բնակարանում, ինքս շահագրգռված պիտի լինեմ որպես կին լավագույնը ստեղծել և կառուցել ինձ համար։ Եվ ավելի շատ եմ շահագրգռված, քան ամուսնուս ընկերը կամ քազնը, այսինքն բարեկամը կամ ցանկացած ոք, որ մտերիմ է նրա հետ, բայց չի ապրելու, չի կիսելու այդ բնակարանը։ Եթե կինը կիսում է, նշանակում է առավել շահագրգիր կողմ է, դրական և լավ կերպով կառուցելու այն, ինչի մասին խոսքը գնում է։ Սա պետք է հաշվի առնել, այո։ Ով ավելի շատ հետաքրքրություն և սեր և կապ ունի այդ տան հետ, մեր ազգի մեջ ասելով, ասենք տան թագավորն ու թագուհին, կինը և տղամարդը, կինը և ամուսինը, այո։ Երբեմն տղամարդկանց սառնությունը կամ այն դերը տղամարդու սոցիալական դիմակը, որի մասին մենք արդեն խոսել ենք, պայմանավորված է նրանով, որ զգացմունքները չեն արտահայտում, որովհետև դա հարիշ չէ հայ տղամարդուն։ Այն նույն հայր իշխանական ընտանիքներում կամ հայ ընտանիքում առհասարակ տղամարդը ինչպես պետք է զգացմունքներն արտահայտի, որպեսզի ընտանիքի անդամները, այդ թվում կինը, ավելի հանգիստ զգան հաղորդակցություն կառուցելիս։ Ընդհանրապես հայ տղամարդիկ կամ ընդհանրապես տղամարդիկ դժվարանում են, որ իրենց զգացումների մասին խոսան, որովհետև շատ փոքր տարիքից ես արդի խոսացինք անցյալ շոուն, որ դժվարանում են իրենց զգացումների մասին խոսան, որովհետև վստահ չեն պատած։ ես կարծում տղամարդիկ իրենց զգացումները կացկացում են, որ ինչ են զգում, որովհետև ճիշտ սովորություն չունեն, վարժված չեն, որ իմանան իրենց զգացումը ինչ է և ինչ կպատահի, եթե իրենց զգացումը ցույց տան։ Ընդհանրապես տղամարդիկ ավելի շատ հանգիստ են, որ իրենց զգացումները ցույց տան իրենց արարքներով։ Եթե օրինակի համար ուզում են ցույց տան իրենց սերը, իրենց ընտանիքին և իրենց կնոջը, գնան backyard-ը սարքեն։ Եթե մեքենան փչացերը, մեքենան ենց են սարքեն, իրանց առարկներով են ծույս տալիս։ Եվ ես կաջալերում եմ, որ իմ պրակտիկանում տղամարդիկն էին, տղամարդկանց, հայ տղամարդկանց, որ ծույս տան իրանց զգացումները, կարող են ծաղիկ առնեն իրանց գնոչ համար, որ պատած հայ տղամարդիկ ամանչում են, ինձի ասում են, պարզապես ինձի ասում են, ամանչում եմ ես, ուզում եմ առնեմ, բայց ամանչում եմ ծաղիկ առնեմ, ասա մի ամանչի, ծաղիկ առ, կուրախանա կինդ։ Ծաղիկով կարող են իրանց վեկեյշեն տանեն, որ միայն ինքը և իր կինը գնան։ Տարբեր իրանց արարքներով կարող են ցույց տալ։ Ես կուզիմ, որ կանանց ասիմ, որ եթե ամենը մեծ մասամբ կանանք, որ գալիս են իմ օֆիս, ասում են ամուսինս չի կիսվում, և եթե ուզում են, որ իրանց ամուսինը կիսվի, պետք է աշխատեն, որ եթե էլ որ իրանց ամուսինը կիսվում, ռեակցիա ցույց չտան, ուժեղ ռեակցիա։ Օրինակի համար, եթե մի հատ տղամարդ ասում է գուրգուրանքով դերեպի ժամանակ կամ տունում կիսվում է, որ ասում է ես չեմ զգում գնահատված, եթե որ դիֆենսիվ ես, տրամասին պաշտպանական ես մոտենում որպես կին, կարող ասես, որ ինչից ուրախ չես, ես ամեն ինչ անում եմ համար, տունի, տունը էփում եմ, թխում եմ, ամեն ինչ անում եմ, դու ասում ես, որ ես գնահատված չես զգում,
դրա փոխարեն որ տենց ուժեղ ռեակցիա ցույց տա, ավելի լավ որ ասի, ինչքան ժամանակ է տենց էս զգում։ Ինչքան ժամանակ է զգում, ինչա պատահել որ տենց էս զգում։ Իմ համար կարևոր է որ իմանամ ինչ եմ ես կարողանեմ որ տենց չզգաս։ Այդ կստեղծի մոտիկություն եւ այդ վախն էլ որ մեծ մասամբ տղամարդիկ ունեն որ ես եթե իմ զգացումը ասեմ ինչ կպատահի կամաս-կամաս կպաքսի այդ վախը եւ ջերմություն կստեղծվի ավելի շատ իրանց հարաբերության մեջ ծաղիկներ նվիրելուց չամաչելու պահը դուրս շատ եկավ ավո իսկ ինչ վերաբերում է երեխաների հետ հարաբերությանը տղամարդիկ շատ հաճախ մի կողմ են քաշվում ավելի շատ արտաքին մատակարարի դեր կատարելով անցյալ անգամ կրկին խոսեցիք այդ մասին Երեխաների հետ ինչ քայլեր պետք է ձեռնարկել ավելի մտերմանալու համար, ավելի ամուր հարաբերություն կամ էֆեկտիվ հաղորդակցություն կառուցելու համար, հենց տղամարդիկ։ Ժամանակ, ժամանակը շատ կարևոր է, որ հայ տղամարդը պետք է ավելի շատ ժամանակ տնի երեխի հետ։ Ես հանդիպել եմ տղաներին 11-12 տարեկան, որ ինձ ասել են, որ ես դեռ հեծանիվ չեմ սովորել քշել։ Եվ ինձի գանգատվում են, որ ասում են, հայրս չի գալիս, ժամանակ անցկացնի իմ հետ, որ ինձի հեծանիվ սովորացնի։ Մատ 14 տարեկան, 15 տարեկան տղա էր, շատ հուզվավ իրավիճակը հայրիկի մասին խոսածին, ինքը ասա, որ ես շատ կուզին, որ հայրիկս ինձի սովորացներ, որ ես ինձև երեսս մաքրիմ, շեյվանի։ Եվ չկար հայրիկս, հայրը ներկա էր, ասավ, Պապա, դու որտեղ էիր, որ ես դառնում տղամարդ, բայց դու իմ կյանքիս մեջ չիր։ Հասկանում եմ, ամենից էլ շատ են գործում, դժվար կյանք է, բայց պետք է ֆիզիկապես, հոգեպես ժամանակ անցկացնենք մեր երեխեքի հետ, հարցնենք, ինձ է վես զգում, կյանքիդ մեջ ինձ է վես զգում։ Մատ շատ երիտասարդ տղամարդ էր իմ օֆիսում 38 տարեկան, շատ մեծ հաջողություններ էր ձեռք բերել։ Եվ ինձ հետ գանգատվում էր, ասում էր, երբեք իմ հայրիկս ինձ չի ասել, որ ես քեզանով պարծենում եմ։ Եվ աշկեն լծվավ, որ այդ ասավ։ Ուրեմն հայրերը պետք է իրանց երեխեքին ասել, որ ինչքան են պարծենում իրանց երեխեքով, իրանց ասեմ, որ ինչքան իրանց սիրում են իրանց։ Բայց դժբախտաբար, որովհետև մեր մշակույթը նորեն զգացումների մասին շատ չեն խոսում, չեն բացահայտվում։ Իրանց հայրերը չեն հավատացում իրանց զգացումներին այդ երեխի հետ։ Երբ որ գալիս է աղջիկ երեխաներին, շատ անգամ հայրերը կարծում են, թե աղջիկ երեխաների հետ ժամանակ անցկացնելը ոնց որ մայրիկի դերն է։ Բայց դա ճիշտ չի։ Շատ կարևոր է նմանապես, որ հայրը ժամանակ անցկացնի իր աղջիկ երեխայի հետ, կիսվի իր զգացմունքները, մտածելակերպը եւ լավ վարվի իր աղջկա հետ, որովհետեւ այս ձևով նա լինում է role model, օրինակ է ցուցաբերում, թե տղամարդը այս աղջկա հետ վաղմիսօր իս ձևով պետք է վարվի եւ ապագայում իս ձևով պետք է վարվի եւ նրա հետ մեկտեղ, որ այս երեխան տեսնում է լավ վերաբերմունք իր հայրիկից, դա բարձրացնում է իր անձնական արժեքը։ Եվ նա ապագայում ավելի ճիշտ, ավելի լավ ընտրություն է անում իր համար եւ շատ անգամ ընտրում է տղամարդ, որ իրան իսկապես կսիրի եւ կհարգի եւ անթադ հարգանք կցուցաբերի։ Հաճախ կանայք են մի փոքր ավելի կոծկված ձևով շփվում տղամարդկանց հետ այն առումով, որ չեն արտահայտում իրենց ցանկությունները, իրենց զգացմունքները։ Այ շատ կարճ մեր եթերային ժամանակը մոտենում է ավարտին, բայց կցանկանայի պատասխանը լսել։ Զգացմունքային առումով եւ սեռական հարաբերության առումով ինչպես կարող են արտահայտել իրենց պահանջները, զգացմունքները, ցանկությունները կամ ցույց տալ, որ չեն կարողանում արտահայտել գուցե։ Շատ կարևոր է կանանց համար, որ նրանք խոսեն եւ բացատրեն իրենց կարիքները, պահանջները, երբ որ գալիս է սեռական հարաբերություններին։ Ես շատ անգամ կանանց հետ եմ աշխատել, հայ կանանց հետ, որ նրանք ինձ ասել են, որ պարզապես նրանք չեն կարողանում արտահայտվեն ոչ մի բան, որ գալիս է սեռական հարաբերություններին, չեն կարողանում արտահայտեն իրենց կարիքները, չեն կարողանում ասել, ասենք եթե հոգնած են լինում կամ լավ չեն զգում այդ ժամանակ, չեն կարողանում ասել ոչ։ Շատ կարևոր է կնոջ համար, որ նա իմանա, որ իր մարմինն է իրենն է, իր սեփականությունն է եւ նա իրավունքը ունի ասելու ոչ եւ նա իրավունքը ունի
այդ իրավունք ունի, որ բացատրի իր կարիքները, իր սեփական կարիքները, երբ որ գալիս է սեռական հարաբերություններին։ Եթե մի կին իր ամուսնից շատ է վախենում, պետք է այդ կինը մի քիչ ուսումնասիրի, որտեվ կարելի է, որ ինքը verbal abuse հարաբերության մեջ է։ Ուրեմն այսպես անձնավորչունի հետ, եթե շատ ջղայն անձնավորչունի հետ ապրում, պետք է իր ամուսնուն ասի, որ սահմաններ դնի իր ամուսնուն հետ, դու իր ամուսնուն չունես իմ հետ սենց խոսաս։ Եվ ես կնախընտրեմ, որ այսպեսի անձնավորություններ, այսպեսի կանայք գնան թերապի և աշխատեն, որ լուծում բերեն այս հարցը, որտև եթե տարիներ դու ապրես մատ verbal abuse հարաբերության մեջ, շատ մեծ վնաս կգասնի քեզի ամեն տեսակետից և երեխեքին էլ կվնասվեն։ Պետք է կարողանա այդ պահանջները իրանը ներկայացնի իր հարաբերության հետ, սահմաններ դնի։ Ցավոք նույնիսկ այսօր մեր հասարակության մեջ ֆիզիկական բռնության, սոցիալական, դրամական, ֆինանսական եւ այլ տարբեր տիպի բռնությունների են կանայք ենթարկվում, մենք այդ մասին շատ զրուցել ենք եւ շնորհակալություն ինֆորմացիայի համար, շատ արժեքավոր ինֆորմացիա էր եւ ինձ համար եւ վստահ եմ մեր հեռուստադիտողի եւ շնորհակալ եմ մեզ կրկին հյուրընկալելու համար, հուսով ենք մեր առաջիկա զրույցների ընթացքում դեռ առիթ կունենանք հանդիպելու։ Շնորհակալություն։ Այսքանը հարգելի հեռուստադիտողներ, այս պահին ձեր հեռուստաէկրաններին տեսնում եք Los Angeles County Mental Health Department-ի հեռախոսահամարը, սա այն հեռախոսահամարն է, որի միջոցով դուք կարող եք անհրաժեշտ տեղեկություն ստանալ, ինչպես նաև աջակցություն ստանալ։ Յուրաքանչյուր զրույցի ընթացքում հոգեբանները շատ կարևոր խնդիրներից են զրուցում ձեզ հետ։ Առաջադրում են հարցեր, առաջադրում են խնդիրներ, որոնք այնքան արդիական են, որոնցից շատ-շատերը կան մեր ընտանիքներում տեսնում ենք, սակայն երբեմն փորձում ենք մի կողմ թողնել խնդիրը այնուամենայնիվ, եթե կա խնդիր, ապա այն լուծել է պետք, իսկ լուծումը կարող եք գտնել ահա այն հեռախոսահամարի միջոցով, որ այս պահին կրկնեմ տեսնում եք ձեր հեռուստաէկրաններին։ Դե իսկ եթե ունեք հարցեր, մի զլացեք, անպայման տվեք ձեր հարցերը, նաև զանգահարելով ARTN հեռուստաընկերություն կամ այցելելով Հայացգ դեպի Ներս հաղորդաշարի պաշտոնական կայքերը YouTube-ում, հատկապես Facebook-ում թողեք հաղորդագրություններ եւ անպայման հոգեբանները կապ կհաստատեն ձեզ հետ։ Շնորհակալություն մեզ դիտելու համար, առողջ եղեք և փորձեք կառուցել առողջ հաղորդակցություն հետևելով մեր հոգեբանների խորհուրդներին։ Ցտեսություն։Առողջ հոգեկան աշխարհն օգնում է առողջ պահել նաև մարմինը։ Անհրաժեշտ է կարողանալ վերահսկել սեփական զգացմունքները, հույզերը, մտքերն ու վարքը։ Ինչի շնորհիվ կյանքում շատ խնդիրներ հեշտությամբ կլուծվեն։ Մենք օգնենք ձեզ հաղթահարել ստրեսը, դեպրեսիան եւ այն բացասական զգացմունքները, որ խանգարում են ձեզ հաջողության հասնելու կյանքում։ Զանգահարեք մեզ 800-854-7771 եւ պահանջեք հայախոս աշխատակից։